Ստացվում է, որ 35 ակացիայի չտեղափոխելը ավելի կարևոր հարց է, քան 3500 բնակչի հարցը։ 3500 մարդ տուն չի կարողանում գնալ ճանապարհին տնկված 35 ծառի պատճառով։ Մոնտեմելքոնյան փողոցի հարագից տարածքում կառուցված վերածնունդ թաղամասի շահառուներն են բողոքի ակցիա կազմակերպել։ Ավանը, որ պետք է շահագործման հանձնվեր դեռ 2021 թվականի սեպտեմբերին, մինչ օրս անմարդաբնակ է, չկա գազ, ջուր, հոսանք։ Իսկ գազատարն ու ջրատարը թաղամաս հասցնելուն խանգարում են ճանապարհին տնկված 35 ակացիան։ Այս ճանապարհի եզրով տնկված ակացիաների մասին է խոսքը, այդ հատվածով անցնում է ջրատար, նաև անցնում է գազատար։ Ըստ 2021-ին հաստատված գենպլանի պետք է տեղափոխվեին ակացիաները ջրատարն ու գազատարը թաղամաս հասցնելու համար։ Գենպլանը հաստատել է նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը։ Քաղաքապետը փոխվել եւ նոր քաղաքապետը չի ցանկանում այդ հաստատված գենպլանի համապատասխան թույլտվություն տալ այդ 35 ակացիաների տեղափոխման։ Շահառուները, որ երիտասարդ մասնագետներ են, վստահեցնում են, ամենևին չեն ցանկանում բնապահպանական խնդիր ստեղծել ու ծառերը վնասելով հարցին լուծում տալ, բայց պնդում են, շատերի բնակարանների վարձակալության պայմանագրերն ավարտվում են, դրսում կմնան, եթե մոտ ապագայում չտեղափոխվեն նորակառույցներ։ Մենք ունենք բնակիչներ, որոնք նույնիսկ այստեղ իրենց բնակարանը կահավորել են եւ օր առաջ տեղափոխվելու խնդիր ունեն։ Այդ մարդիկ ամսվա վերջ հայտնվելու են փողոցում։ Լրագրողներ, ուսուցիչներ, դասախոսներ են վերածնունդի ապագա բնակիչները, շուրջ 1000 ընտանիք։ Խոստանում են, բնակարաններ տեղափոխվելուց հետո 35 ակացիայի փոխարեն 350-ը կտնկեն թաղամասում ու կապրեն ակասիաներու շուկին տակ։ Լիլիթ Խալաթյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։